Բարև Շանթի եթերում դու դիտում եք տեսանկյուն հաղորդաշարի հերթական թողարկումը, իսկ այս արտակարգ իրավիճակներում մենք շարունակում ենք մեր զրույցները մեր հյուրերի հետ հեռավար տարբերակով եւ այժմ Skype-ով ես կզրուցեմ հոգեբան, հոգեվերլուծող Արմինե Գմյուրի հետ։ Բարև ձեզ Արմինե։ Բարև ձեզ։ Զրուցել ենք այս արտակարգ իրավիճակների պայմաններում այն հոգեբանական իրավիճակներից եւ վիճակներից, որոնք ունենում են մարդիկ։ Տեսեք, մենք այժմ ունենք հոգեբանական տարբեր իրավիճակներ։ Ունենք սահմանափակումները, որոնք տևեցին 1.5 ամիս, ինքնամեկուսացում, ինչպիսի հոգեբանական վիճակներ առաջ բերեց այս սահմանափակումների պայմանները։ Նախ հերիք ցանկանայի բոլորիս ուղղակի շնորհավորել մատոնիկապատությամբ Շուշի ազատագրում ընդհանրում է դիտողներ կանվա եւ ցանկանայի ժողովրդին ինչ-որ կերպ դե հնարավոր է պահել իրենց տոնական դրամատրությունը։ Ինչ վերաբերում է սահմանափակումները հետևանք են։ Պետք է մենք մտածենք, թե ընդհանրապես վիրուսի մասին առաջի լուրը եւ վիրուսի իհայտ գալը, որի հետևանքով եղան սահմանափակումները։ Ինչ առաջի ազդեցությունը ինչպիսին էր, հետո ինչ ազդեցություն եղավ, ինչպես փոխվեց այդ ազդեցությունը։ Եվ հիմա ինչ վիճակի եւ առաջիկայում ինչպես կկարողանա դա փոխվել եւ ինչպես է հնարավոր դա փոխվի։ Իսկապես սա աննախադեպ իրավիճակ էր եւ առաջի ազդեցությունը ըստ իմ դիտարկումների, ես ձեռքի տակ այս պահին չունեմ, որևիցե հետազոտություն, սրանք ընդհանրապես դիտարկումներ են, որ ես արել եմ ժամանակահատվածի ընթացքում, ինչպես բազմաթիվ մարդիկ, հավանաբար նաև դուք, որ այս իրավիճակում եք գտնվել։ Սահմանափակումները վիրուսի նկատմամբ վերաբերմունքը եւ իրականության մասին ամբողջ նկարագիրը այնքան ուժգին ազդեցություն չթողեց, որտեղ սկզբնական էր, որքան երբ որ եղան արդեն սահմանափակումներ, որը բնականաբար կարող է շատ տագնապայնությունը բարձրացնել մարդկանց, ուրեմն ամեն ինչ այնքան վատ է, որ լինում է, որ այս սահմանափակումները եղան։ Դեռ չմտածելով, թե սահմանափակումների ընթացքում ինչ հետևանքներ պետք է լինեն եւ ինչ հոգեբանական նաեւ սոցիալական զարգացումներ պետք է լինեն, որտեղ ամբողջ սահմանափակումների ժամանակահատվածում մի քանի փուլով փոփոխություններ են տեղի ունենում եւ մարդկանց վարքում եւ մտածելակերպի մեջ եւ ելի կրկնում դրանք շարունակելու են։ Առաջի հերթին սա ծանր ու արտակարգ իրավիճակ է։ Իսկ արտակարգ իրավիճակում մարդու հոգեբանական ռեակցիաները, հակազդեցությունները տարբեր են, բայց հիմնականում դա տագնապայնության բարձրացումն է։ Տագնապայնությունը շատ ավելի մեծացավ, երբ որ անցավ նաև սահմանափակումների առաջի 2 շաբաթները, երբ որ արդեն պետք է սովորական դառնար հեռավարտությունը, դասերը, առևտրի հետ կապված կանոններ, սահմանափակված հաստատությունների թիվ, երբ որ շատ արագ կառավարությունը նաև այդ ամեն ինչին հակազդելու քայլեր էր կատարում։ Նոր սկսվեց այդ տագնապայնությունը կամաց ավելի բարձրանալ։ Եվ մարդիկ կանգնեցին մի մարտահրավերի առջև, թե ինչպես յոլա գնալ տանը։ Ինչպես ենթարկվել օրենքներին, որը ամենաբարդ հարցն է, ինչպես ենթարկվել այս չի կարելի դուրս գալ ուղղակի, չշփվել, եւ ինչպես ընդունել այդ օրենքը, որտեղ դա իրականում օրենքի վերածվեց, որտեղ հրահանգը պետության կողմից էր։ Եվ ինչպես յոլա գնալ ինֆորմացիոն տարբեր հոսքերի հետ, տեղեկատվության ամենաբազմաբնույթ ազդեցությունների հետ, որ կար, որովհետև մարդկանց առանց այն էր, մենք շատ տարված էինք եւ հեռախոսով եւ սոցիալական ցանցերում գտնվելու այդ այսպես կոչված ճակերտներում հաճույքով եւ հիմա ավելի մեծացավ այդ հնարավորությունը, որտեղ դա դարձավ զբաղմունք, դա դարձավ պաշտպանական միջոց, դա դարձավ հանգստանալու, թուլանալու ինչ-որ մի միջոց, չիմանալով որ կարող է հակառակը լինել։ Եվ ուրեմն ամբողջ այդ ինֆորմացիա այդ տեղեկատվության հետ ինչպես յոլա գնալ։ Տեսնում եք մի քանի մարտահրավերներ եղան։ Ինչպես տարբերել կեղծը իրականից։
Ինչպես տարբերել կեղծի իրականից, իսկապես համավարակի հետ եկավ, ինչպես անվանեցին ինֆոդեմիան, ինչպես տարբերել կեղծը իրական ինֆորմացիայից, սա ավելի սկսեց մարդկանց որոշակի խմբի խոճապի է մատնում, որոնք ավելի զգոն են մտածում եւ ավելի շուտ են մարսում այն ճիշտ ինֆորմացիան, որը պետք է իրացնել ու յուրացնել։ Այո, նաև այդ հարցը իհարկե եկավ, թե ինչպես ճիշտը եւ սխալը զատել։ Շատ դժվար հարց է։ Ես ասեմ ձեզ։ Անչափ դժվար հարց է, եթե ես անգամ պատասխանատվություն չեմ վերցնի հորդորելու, որ չկարտալ այլ աղբյուրներ։ Ես մի բան կարող եմ հորդորել։ Հիմա այն մարմինը, այն կառույցը, ով վերցրել է պատասխանատվությունը, որը Հայաստանի Հանրապետության կառավարությունն է, պետք է հետևել պետական, պաշտոնական կառավարության կողմից արձակված ծրագրերին։ Բայց դա չի նշանակում, որ մարդիկ այլևս ոչ մի աղբյուրից չպետք է հասկանան, թե որ երկրում ինչպես է կատարվել, սկիզբը, վերջը, դավադրության տեսության հետ առնչվող, որ այնքան շատ է այսօր, այլ բաներ, տարբեր երկրներում իհարկե մարդիկ կարող են դա անել։ Այն բանալին, եթե իրանք շատ սթափ կարող են վերլուծել ու հասկանալ, թե ինչ է տեղի ունենում եւ համադրել, առանց մեծ տագնապայնության նորմալ է։ Իսկ այն մարդիկ, ովքեր վստահ չեն, կեզգայուն են եւ շուտ է առաջանում իրենց մոտ խոճապը, ցանկալի է, որ իրենք իսկապես զերծ մնան նման տեղեկատվությունների հետ գործ ունենալուց։ Այս պահին ամենակարևորը մեկ աղբյուրի հետևել, այսինքն պաշտոնական տեղեկատվությանը, որը շատ կօգնի մարդկանց։ Առանց խորը եւ այլ վերլուծությունների, ինչու՞։ Այստեղ լավ ու վատի հարցը չէ։ Այստեղ ուղղակի տրամաբանորեն գալիս է պատասխանատուն կառավարությունն է, ես պետք է հետ։ Դա նույնն է, ինչ որ ընտանիքում ծնողը ասում է մի բան, որը շատ կարող է դուր չգա երեխային, բայց ծնողն է երեխայի համար պատասխանատու, իսկ պատասխանատուն ինքն է եւ որոշում կայացնում եւ հետևանքների համար է հետո պատասխան տալու։ Իհարկե։ Ամենահետաքրքիր խնդիրներից բազմաթիվ մարտահրավերներ ունեցանք մենք, ինչպես տունը կազմակերպել առօրյան, ինչպես կազմակերպել երեխաների առօրյան որպես ավելի խոցելի խումբ, ինչպես սեփական կյանքը եւ սեփական վարքը կարողանալ կազմակերպել, անկործության մատնվել, թե ինչպես։ Այսինքն վարքագծի փոփոխություն այնուամենայնիվ տեղի ունեցավ մեզ մոտ։ Հիմա սահմանափակումները հանվել են, բայց ամեն դեպքում ինչ փոփոխություններ տեղի ունեցան։ Մենք դարձանք կարգապահ, մենք դարձանք պատասխանատու։ Ինչպես փոխեցինք մենք մեր վարքագիծը եւ մոտեցումը։ Մենք մենք ինչ ենք դարձել, դեռ ժամանակ կա։ Մենք դեռ սահմանափակումների, այդքի սահմանափակումների փուլի ազդեցության տակ ենք, նոր է բացվել եւ միանգամից մի տեսակ ազատություն ենք ստացել։ Բայց հիշեցեմ, որ շատ բազմատեսակ եւ տարբերվող վարք դրսեւորվեց մարդկանց կողմից, սահմանափակումների ժամանակ չենթարկվելու, չհետևելու, չկարևորելու, որ պաշտպանական մեխանիզմ է, ինչ ոչ մի բան չի լինի, սա օջացված է, սա չափազանցված է, եկեք դուրս գանք։ Մի մասի մոտ շատ խիստ եւ պետանության հասնող եւ կպչուն մտքերի վերածող վարք եղավ, դուրս չգալ, անընդհատ մաքրել, սրբել, հետևել, հսկել, որը անչափ ջրատող է։ Երկու պարագան էլ կարող են լինել ջրատող։ Այսինքն բացարձակ ազատություն ստանալը եւ ասելը, որ ոչ մի բան տեղի չունենա, ես ազատ եմ, սա շատ անպատասխանատու վարք է։ Ես սրանով չեմ վիրավորում որևէ մեկին, բայց պետք է գնահատական տալ այն վարքին, երբ որ ասված էր, ներկայացված էր օրենքը եւ մենք շատ մեծ քանակով մարդիկ ուղղակի չենթարկվեցին ու չպահպանեցին։ Սա նաև դաս է, որ մենք սովորենք, թե ինչ է իջեցված հրահանգը եւ այն կատարելը։ Եվ նույն կերպ հետո երիտասարդ սերնդի կամ երեխաների հետ աշխատանքում, երբ որ մենք զարմանում ենք կամ անհանդուրժող ենք դառնում, երբ չկա ենթարկվել շատ կարևոր հրահանգի, մենք պետք է հասկանանք, իսկ այդ դասը մենք տվել ենք մեր երեխաներին։ Դե երեխաներին մենք մեր օրինակով պետք է ցույց տանք, եթե չի կարելի, պետք է տեղի ունենա ուժերի հոգեբանական ռեսուրսների կենտրոնացում ու հասկանալ, որ պետք է այս վիճակում մնալ։ Ուրիշ բան, որ մենք չգիտենք, թե ինչ ընթացք է ունենալու, կարող է ինչ-որ մի ժամանակահատված խիստ սահմանափակումներ սկսվեն, թե ոչ։ Ամեն դեպքում այսօր մենք հստակ գիտենք, մի քանի օր առաջ դա միտքը հնչեց, որ սա ընդհանրապես սկիզբ է
Եվ դե ժամանակ ունենք, ճանապարհ ունենք անցնելու։ Այսինքն մենք արագ պետք է ադապտացիայի բոլոր մեխանիզմները ներդնենք, այսպես ասած, անձնային մակարդակով, հասկանալու, որ առաջիկա 1-1.5 տարվա ընթացքում դեռ կլինեն փոփոխություններ եւ պետք է լինել պարտաճանաչ, կարգապահ, օրենքի հսկող։ Ես շատ ուսուցչուհու կեցվածքով չեմ խոսում, սա շատ պարզ է եւ սա շատ անհրաժեշտ է, խնդիրը սա է։ Սա շատ անհրաժեշտ է, իսկապես այն մարմինը, որը վերցրել է պատասխանատվություն, դրան հետևել։ Ինչ մնում է փոփոխությունները սկսված են եւ այդ փոփոխությունները մեծ են։ Այդ փոփոխությունները վերաբերում են մեր կյանքի բոլոր ոլորտներին։ Սոցիալական, մշակութային, տնտեսական, հոգեբանական, ներհոգեկան բոլոր ոլորտներին վերաբերվել, սա որտեղ արտակարգ դրությունը ինքն իրենով նշանակում է այլևս ես չեմ ապրելու այնպես, ինչպես ապրել եմ նախկինում։ Այսինքն յուրաքանչյուրս մեզ նորովի ենք բացահայտում, ինքներս մեզ մոտ նոր բնավորության գծեր ենք ի հայտ բերում։ Այո, մենք պետք է բացահայտենք այդ նոր բնավորության գծերը եւ նորովի վերաբերել այդ ամենին, որովհետեւ կարողանանք հաղթահարել ամբողջ այս փուլը եւ չունենանք փլուզումներ հոգեբանականի մասին խոսքս եւ չունենանք մեծ ֆրուստրացիաներ ինքն իրենով սա շատ հուսահատեցնող, հիասթափեցնող գործընթաց էր։ Մի երևույթ էր, աղետալի համարյա թե մի երևույթ, որը շատ հիասթափեցնող է, շատ տխրեցնող է։ Ուրեմն պետք է մոբիլիզացնել ուժերը, որպեսզի կարողանանք հաղթահարել եւ օգտվել հնարավոր ամեն միջոցից, որպեսզի կարգ ու կանոն սահմանվի մեր ներսում, որ ամենապարտ գործն է, մեր ընտանիքում, մեր մոտ շրջապատում եւ իհարկե հասարակության մեջ աշխատանքում եւ այլն։ Այսինքն մենք սկսելու ենք ապրել իսկապես հետևելով բազմաթիվ կանոնների։ Ուրիշ բանով մշակութային եւ բազմաթիվ այլ գործոններով պայմանավորված մենք ունենք օգտագործել բառեր կներեք, բայց սրանք հավանաբար կօգնեն ավելի լավ հասկանալու։ Մենք ունենք որոշակի փնթիություն, չենթարկվելու, չհետևելու, չկարևորելու։ Այսա կարող է վատ հետևանքների հանգեցնել։ Մենք դրա մասին պետք է մտածենք։ Այսինքն մենք ունենք բոլորովին ինֆանտիլ վարք է, մանկական վարք է։ Հենց հիմա ուզում եմ այս բանը լինի, այլևս այդպես չի լինելու։ Այս հենց հիմա չի լինելու, չկա։ Մենք պետք է կարողանանք համբերել, սպասել, հետաձգել մեր պահանջմունքի բավարարումը։ Եթե մենք չենք կարող, ուրեմն մենք ազգովի մանուկներ ենք, կամ ազգի մեծ մասը համարյա թե մանուկներ են, ուրեմն նաև պետք է խորհել այդ մասին, թե մեր ապրումները ինչքանով կարող ենք կարգավորել ինքներս եւ ինչքանով կարող ենք դիմանալ այս process-ներին։ Սրանք կարևոր հարցեր են եւ զրույցները կամ հոգեբանի դիմելը կամ մտերիմի դիմելը շատ էական են։ Մյուս կարևոր խնդիրը, որ այս մեկն էլ ասեմ հերիքան կներեք։ Մյուս կարևոր խնդիրը գիտեք ինչն է։ Լավ կլինի, որ ընտանիքներում, այսօր մենք հասկացանք ինչքան կարևոր է ընտանիք ունենալը։ Մենք հասկացանք, թե ինչքան լավ ու հրաշալի է ընտանիքը։ Ոչ բոլորը, մարդիկ կան հակառակը տխրեցին, մտածեցին, թե այս ինչ վատ եղավ, ես ոնց եմ տանը դիմանալու, դա այս թե որտեղ ինչ մթնոլորտ է, դա է եղավ։ Այո, ինչպիսի հետևանքներ դա թողեց ընտանիքներում։ Ունենանք հստակ օրվա հետ կապված դիսցիպլինա եւ պլան, ծրագիր այդ օրվա հետ կապված, դա օգնելու է մեր երեխաներին։ Ես հատկապես խոսում եմ այն ընտանիքների համար, որտեղ կան անչափահաս երեխաներ եւ շատ կարեւորում եմ այդ հարցը, որտեղ երեխաները ավելի շատ հակասական տեղեկատվություն են ստանում, քան մենք որպես մեծահասակ ստանանք Facebook-ի դիմաց նստելով կամ այլ ինտերնետային աղբյուրներից տեղեկատվություն փնտրելով։ Մենք իրենք ստանում են մեր անձնական կարծիքը, որ մի քանի աղբյուրից արդեն սինթեզել վերել ասում ենք։ Իրենք ստանում են չափահասների կարծիքներ, իրենք լսում են հեռուստացույցը եւ դա հակասական մի բան է։ Առանց այն երեխաների մոտ վախի այն տեսակն է առաջանում, որը շատ շուտ է վերածվում տագնապի կամ ֆոբիայի։ Այսինքն ես չեմ տեսնում որտեղից է այդ վիրուսը գալիս եւ որտեղից ինձ վտանգ կսպառնա։ Եվ սա դժվար հարց է, մենք չափահասներս պետք է օգնենք երեխաներին, չնայած չափահասներն էլ չգիտեն որտեղից կսպառնա, բայց քոնը կանխարգելող օրենքները, կանոնները, գիտելիքները թույլ կտան իրեն
ցույց տալու երեխաներին, թե որտեղից է գալիս։ Ուրեմն գալիս է մի հրեշ, չգիտենք որտեղից է գալիս, եւ դա շատ վախեցնող է։ Դրա համար երեխաների հետ զբաղվել, երեխաների ժամանակը ճիշտ, օպտիմալ, կանոնակարգված օգտագործելը կարևոր է։ Այսինքն երեխան ունենա խաղի ժամանակ, հենց տան մեջ սահմանափակման պայմաններում, ֆիզիկական որոշակի ակտիվության, ձեռքի աշխատանքի, գրավորի, գրքի, հեքիաթ լսելու, օրը ավարտել երեխաների հետ զրուցելով, խոսելով, օրվա մասին պատմելով։ Սրանք շատ կարևոր հարցեր են, հատկապես երեխա ունեցող ընտանիքների վերաբերում։ Իհարկե շփումների սահմանափակումը բոլորը չէ, որ նորմալ են տանում, այսինքն կա այսպիսի տարբերակում, ում համար է ավելի անտանելի հոգեվիճակ այս շփումների սահմանափակումը, տղամարդկանց, կանանց, տարեցների, թե երեխաների, ով են ավելի ծանր տանում այս սահմանափակումները։ Բնականաբար ամենածանրը երեխաների համար է, ովքեր նույնիսկ դժվարանում են ձևակերպել իրենց խնդիրը կամ իրենց անհանգստությունը, որտեղ երեխաներ են, չկա գիտելիք, կամ շատ քիչ է եւ չկա կենսափորձ, եւ իրենք ավելի անօգնական են։ Ինչ վերաբերում է չափահասներին, ելի մշակութային ասպեկտով նայենք այս հարցին, մեր մշակույթը այնպիսին է, որ տղամարդիկ մի տեսակ արտոնյալ վիճակում են։ Երեկոյան եթե հանկարծ շտապ գնաք տեղատուն, այդ սահմանափակման օրերին դուք կտեսնեք, որ հիմնականում տղամարդկանց կտեսնեք, ինչ որ ձևով փորձում են իրենք այդ հարցը լուծել, կարգավորել, ինչ որ ձևով դուրս գալ, ավելի ակտիվություններ։ Ըստ էության հուզականությունը հաշվի առնելով կանայք շատ ունեն շփման կարիք, որպես ավելի հուզական արարածներ։ Բայց ստացվում է, որ տղամարդիկ ավելի հետաքրքիր ձևով այդ հարցերը լուծեցին առանց շատ հետևելով օրենքներին ու կանոններին, որոնք իջեցված էին։ Բոլորին է անհրաժեշտ շփումը, մարդը իծն է, նույնիսկ դեռևս չծնված երկինքը նախածնդաբերական փուլում է գտնվում, պտուղը նույնիսկ սոցիալական արարած է։ Սրանք գիտական ճշմարտություններ են, եւ նա միշտ կարիք ունի շփման, որպեսզի հնչի խոսք, հնչի ձայն, որպեսզի լինի վերաբերմունք իր նկատմամբ, եւ դա լուրջ բաց է, լուրջ դեպրիվացիա է։ Հիմա մենք ապրում ենք դեպրիվացիաների ժամանակահատված, եւ երեխաները, եւ ծերերը, եւ չափահասները, այսինքն զրկանքների ժամանակահատված։ Եվ պետք է հստակ հասկանանք, որ այդ զրկանքները կարող են կրկնվել, շարունակվել, որոնց պետք է ուժ ունենալ դիմանալ եւ ինչ միջոցներ ձեռնարկել, որ դա լինի։ Դա ժամանակը ճիշտ կազմակերպելու, ինքնակրթության, որի մասին այդքան շատ է խոսվում, եւ այլ հնարքների միջոցով պետք է կարողանանք մենք անել եւ մեզ համար եւ երեխաների եւ նաեւ մարդկանց, ովքեր ծերեր են, թոշակառուներ են։ Այս ընթացքում, սահմանափակումների ընթացքում կոնկրետ որպես հոգեբաններ, որոնք աշխատում են մարդկանց հետ, ինչպիսի դժգոհություններ, ինչպիսի ահազանգեր եք ստացել։ Իհարկե նաև այստեղ ընտանեկան հարաբերություններում որոշակի փոփոխություններ բերեց այս սահմանափակումների արտակարգ իրավիճակների ընթացքը։ Հիմնականը շփման պակասը, ազատություն չունենալը, մարդիկ իրենց զգացին անազատության մեջ, որ չկա ազատություն։ Մյուսը այն մի հրեշավոր ուրվականի նման պատկերը, թե ինչ է սպասում, հետո ինչ է լինելու։ Այսինքն ապագայի նկատմամբ անհանգստությունը ու վախը բնականաբար ավելի մեծացավ, նայած թե ով ինչ խնդիրներ արդեն ուներ։ Ավելի դա խորացավ, ջրի երես դուրս եկավ։ Դա նույնպես շատ դժվար գործ է։ Այսինքն այդպիսի ահազանգեր ստանում եք դուք ընտանիքներից, ընտանեկան հարաբերություններում, ինչպես խորացան այդ կամ երեխա ծնող ընդհարումներ, դժգոհություններ, բողոքներ։ Այո, ծնողների նկատմամբ ծնողների կողմից երեխաների հանդեպ մի քիչ ավելի խիստ ու ավելի անհանդուրժելի վարքի դրսևորման բավականին օրինակներ գիտեմ, որտեղ իրենց ծնողների համար էր անտանելի այդ վիճակը, եւ իրենք չէին կարող տանել նաեւ իրենց երեխաների հետ տեղի ունեցածը, բացատրություն տալ ու կարողանալ օգնել ու կազմակերպել, քչերին կամ ինչ-որ մի մասի թվերի չվերածեմ, որտեղ շատ վստահ չէ, բայց ինչ-որ մի մասի այն ամենայնիվ չհաջողվեց ավելի խաղաղ
եւ ավելի արդյունավետ օրեր անցկացնել սահմանափակումների ժամանակ ապա երեխաների հետ, բայց երեխաների հանդեպ բռնությունը եւ ընտանիքներում բռնության հարցը բարձրացվում է, ես էլ իմ աշխատանքի ընթացքում, քանի որ հեռավար շարունակել եմ աշխատել, հանդիպել եմ այդ պարագաներին, երբ որ մարդիկ ուղղակի մեկը մյուսին նյարդայնացնում են, գրգռում են, անհանգստացնում են, իրենք ավելի սովոր էին երեկոյան մի 2 ժամով հավաքվել, հետո ամեն մեկը իրենց աշխատանքին գնալ կամ այլ տարբերակների, այնպես որ դժվարություններ եղան եւ դժվարություններ կարծում եմ դեռ կլինի, պակասը որ սահմանափակումների մեծ մասը հանված է, երբ որ ամբողջությամբ դուրս եկավ, դա չի նշանակում, որ ամեն ինչ ավարտված կլինի, դա նշանակում է ավելի ու ավելի մեծ պատասխանատվություն։ Այս իրավիճակը մեզ ցույց տվեց, որ մենք պետք է անընդհատ կրթվենք եւ հասկանանք, թե ինչպես կարողանանք պատասխանատու վարք դրսեւորենք։ Առանց այն էլ դա մեր թույլ կողմն է։ Ամեն դեպքում այդ պատասխանատվական ազգ։ Նաեւ այո, հենց այդ ուզականությունը հաշվի առնելով մի կերպ այդ սահմանափակումները մտցվեցին, որպեսզի մենք մնանք կարգապահ։ Հիմա այդ սահմանափակումները չկան, Պարետի որոշակի որոշումներով դեռ մնում են շատ քիչ սահմանափակումների շրջանակ։ Հիմա մենք հասկացանք, մենք պատասխանատու ենք, մենք կարգապահ ենք, ամեն դեպքում մենք չենք կարող համեմատվել ըստ էության շվեդների հետ։ Բայց գոնե մի բան սովորենք։ Անշուշտ մենք հասկացանք, որ մենք պետք է ինչ-որ բան սովորենք եւ հասկացանք, որ աշխարհն է անկանխատեսելի բնություններ, մարդիկ էլ, կառավարիչներն էլ, վերևում, ներքևում, շատ վերևում ամենուր կան գործընթացներ, որոնք մեծ ազդեցություն ունեն մեր կյանքի վրա, եւ այդ կյանքը ինչքանով մեզ կհաջողվի ապահով դարձնել, դա ամենակարևոր գրավականը պատասխանատվության զգացումն է եւ գիտելիքները։ Գիտելիք ու կրկին գիտելիք, կրթություն ու կրկին կրթություն։ Շնորհակալ եմ, այստեղ ընդմիջենք գովազդով, կարճատև դադարից հետո կվերադառնանք։ Ես շարունակում եմ իմ զրույցը հոգեբան, հոգեվերլուծող Արմինե Գմյուրի հետ։ Արմինե, պատասխանատվության, կարգապահության մասին խոսեցինք եւ այս սահմանափակումների։ Ամեն դեպքում բացասական հետևանքներ որոշակի կան այդ սահմանափակումներից, մարդկանց մոտ հոգեվիճակ է փոխվել եւ այլն, մարդկանց նույնիսկ նյարդայնացնող է, բայց ամեն դեպքում ունի նաեւ դրական հետևանքներ։ Դրական հետևանքներից ուզում եմ խոսենք։ Դրական հետևանքներից, որ մենք ժամանակ ունեցանք ընտանիքում լինել ու ժամանակ ունեցանք մտածելու, որ կարելի է ինչ-որ բաներ փոխել կյանքում։ Դրական հետևանքներից էր նոր բաներ սովորելու հնարավորությունը։ Ընտանիքների համախմբելը շատ կարևոր է եւ ինչ-որ մի նախապատրաստություն, որ եթե այլևս նորից կրկնվի ինչ-որ մի արտակարգ իրավիճակ, մենք ունենք այս փորձը։ Ամենադրականը դա է, մենք փորձ ենք ձեռք բերել։ Մենք ձեռք բերեցինք որոշակի փորձ եւ յուրաքանչյուրը իր համար գիտե թե այդ փորձառության ժամանակ ինչը թերի արեց, ինչը սխալ արեց, որտեղ վրիպեց, սա փորձառություն է, սա արդեն դրական է։ Նաև գոնե այս ընթացքում, այս արտակարգ իրավիճակի պայմաններում գոնե այս ժամանակակից մեթոդները օգնեցին ամեն դեպքում դա թեթև տանել։ Խոսքը վիրտուալ հարաբերություններ են, արծաչփումներ են, եթե դա էլ չլիներ, ինչպիսի հետևանքներ կունենայինք։ Հետևանքները շատ ավելի տխուր կլինեին։ Շատ ավելի եւ սա միևնույն ժամանակ շատ հակասական է վերաբերմունքը։ Գիտությունը զարգացել է եւ կար համացանցը եւ հնարավորություն կար սովորելու, շփվելու, հարաբերություններ պահելու, տեղեկանալու, փնտրելու բացատրություններ, սրանք շատ կարեւոր հարցեր են։ Եթե դա լիներ մի 2 տասնամյակ առաջ մարդիկ շատ բանի ձեռքբաց կլինեին։ Այնպես որ եւ փորձառությունը եւ համացանցի արկայությունը դրանք ինչ-որ ձևով օգտակար եղան։ Մարդիկ հասկացան, որ պետք է լուրջ վերաբերվեն տեղեկատվական տեխնոլոգիաների հետ կապված հարցերին։ Եվ կրթվելու առումով եւ ավելի գիտենալու առումով։ Եվ նաեւ մարդիկ սովորեցին տեղեկատվությունը մաղել, զտել, համեմատել, վերլուծել, սա մտավոր աշխատանք էր նաեւ, որտեղ տարբեր աղբյուրներից տարբեր լուրեր ունենալով մենք զարգացնում ենք մեր վերլուծելու, համադրելու կարողությունները եւ ինֆորմացիան փոխանցելու ժամանակ այլ մարդկանց կարծիքը լսելու հնարավորությունը։
բայց նաև այդ ինֆորմացիան վերլուծելու, փոխանցելու եւ մարսելու պարագայում նաև ճանենանք այն թերավատ եւ անլուրջ վերաբերմունքը, երբ թվեր են հայտնվում, վարակվածների թիվ են ասում, առողջացածների թիվ են ասում, մարդկանց խումբ կա, որոնք շատ թերավատորեն են վերաբերում, չենք հավատում, սուտ տվյալներ են, այդպիսի տվյալներ չկան, լավ, խաբելու կամ չհավատալու պարագան որն է, եթե չհավատանք կամ խաբում են թվերի մեջ, ինչու պիտի խաբեն։ Ինձ թվում է մի քանի պատճառ կա։ Ես չեմ ուզում անգամ խաբելու մասին խոսել, որովհետև խաբում է ով այն կառույցը, ով պատասխանատու է այս ամեն ինչի համար եւ նաեւ հետևանքների։ Սա առաջինը, երկրորդը թվերը պետք են, եւ տեղեկատվությունը պետք է, եւ բացատրությունն է պետք։ Ինչու մարդիկ ինչ-որ մի մասը կտա, որ դա անհետեթություն է եւ մեզ խաբում են եւ սա շատ անլուրջ է, բացատրությունները մի քանիսն են։ Գիտելիքների պակասներ հավանաբար, կա պաշտպանական մեխանիզմ, երբ որ մենք գնում ենք այդ denial կոչված, մերժում կոչված պաշտպանական մեխանիզմին, ոչ մի բան չկա, մեզ ուղղակի բաղեցնում են ինչ-որ մի խնդիր պետք է լուծվի վերևում կամ միջազգային հարաբերություններում դրա համար են անում, եւ դա բերեց անլրջության։ Եվ կա նաև այն մարդիկ կամ մարդկանց խումբը, ովքեր ընդհանրապես ամեն ինչին են անլուրջ վերաբերվում, որովհետև ուղղակի սա ինֆանտիլ վարքի դրսևորում է։ Պատասխանատու վարքի պարագայում պաշտոնապես արված ամեն մի հայտարարություն, ներկայացված թիվ, նախադասություն շատ էական է եւ մարդը բնականաբար գալիս է որոշակի եզրահանգումների եւ հասկանում է, որ դիմա կրելը կարեւոր է օրինակ կամ ծերնոց կրել չրել, այստեղ նույնպես հակասական փորձառություններ ներկայացրեցին տարբեր երկրներից։ Եթե մարդիկ ունեն հնարավորություն տեղեկատվությունը հետևելու միայն պաշտոնական տեղեկատվությունը, այդ նշանակում իրենք բավականին հասուն են։ Դա հասուն վարքի դրսևորում է։ Այսինքն ասվում է եւ դա պետք է արվի եւ դա արվում է ի բարօրություն։ Սա հասուն վարքի դրսևորում է։ Ըստ էության նաև հասկացանք, որ այնքան տարածում չունի։ Այո, նաև հասկացանք, որ երբ համեմատում ենք վարակվածների եւ առողջացածների թվերը, սա արդեն ըստ էության նաև հոգեբանական որոշակի ազդեցություն է ունենում։ Երբ նշում ենք վարակվածների թիվ, իսկ հետո անմիջապես նշում ենք առողջացածների թիվը եւ այդ դինամիկան համեմատում ենք, արդեն մարդկանց մոտ ավելի, այսպես ասած, զգոն մոտեցում է լինում եւ մարդիկ հասկանում են, որ իսկապես այս հիվանդությունից բուժվում են, եթե նորմալ կարգ ու կանոնը եւ այն սանիտարական պայմանները, որ ասում են, հիգիենայի կանոնները ես դա հնարավոր է եւ պաշտպանվել այդ վիրուսից։ Եվ մյուսը, արդյոք այս սահմանափակումները չեն հանգեցրել կամ հանգեցնելու ծուլության։ Իհարկե այդ վտանգը կա։ Բնականաբար շատ ավելի շահեկան վիճակում էին գյուղական բնակչությունը, որտեղ գյուղական աշխատանքները չեն դադարել։ Շահեկան վիճակում էին այն մարդիկ, ովքեր սեփական տներում են ապրում եւ ունեն փոքրիկ այգի կամ հնարավորություն դուրս գալու աշխատելու։ Այն մարդիկ, ովքեր մտավոր աշխատանք էին տանում կամ գիտական աշխատանքների մեջ էին, շահեկան վիճակում էին, որովհետեւ աշխատանքը շարունակվեց։ Այո, այդ վտանգը կա։ Եվ այսօր ինչ կան, ես հասկանում եմ, Հայաստանի Հանրապետությունում շատ լուրջ եւ հետեւողական փորձում են այս բոլոր տեսակի հարցերին արձագանքել։ Եվ սա նույնպես ուսադրող է։ Իհարկե երբեմն դժվար է լսել աստղաբաշխական թիվ, որ այսքան մարդ կվարակվի, դա իր վնասներն ունի, բայց միևնույն ժամանակ պետք է գնահատել, որ շատ արագ ջանք չխնայելով պետությունը փորձում է եւ մարդիկ պետք է հասկանան, որ մենք բավականին լավ իրավիճակում ենք այդ առումով գտնվում, որովհետեւ ռադիոն հեռուստատեսություն ես գիտեմ շատերը ինձ հետ չեն համաձայնվելու, որ շատ ուշ արվեց սահմանափակումները, վատ արվեց, վատ են աշխատում, ես անձնական կարծիք եմ հայտնում, իմ կարծիքով աշխատում է նորմալ, պետությունը, կառավարությունը փորձում է արձագանքել, դա էլի եմ կրկնում ոչ այնքան հասուն վարքի պայմաններին, որ այդ չեմ դիմանում, ես ուզում եմ սա, ես ուզում եմ նա, հիմա դակարգ իրավիճակ է, ցանկությունների կատարման իրավիճակ չէ։
Իսկ հիմա հարմարվել ենք այն իրողությանը, ինչեր կհաղթվի։ Իսկ մենք հարմարվել ենք այն իրողությանը, իսկ մենք արդյոք հարմարվել ենք այն իրողությանը, որ ապրելու ենք այս վարակի հետ, ապրելու ենք այս վիրուսի հետ։ Ինչու եմ այս հարցը տալիս, քանի որ մարդկանց մոտ ավելի շատ անորոշություն է, երբ չկա որևէ մեկը չի ասում, թե այս իրավիճակը ինչ կան կտևի եւ չկա դեղամիջոցը։ Այս սրանք անորոշություններ են, որ մարդկանց նաեւ հոգեբանորեն ազդում են եւ հարմարվողականության չեն բերում։ Այնուամենայնիվ, դա շատ բնական օրգանիզմին բնորոշ պրոցես է հարմարվել է։ Մարդիկ փորձում են հարմարվել եւ մարդիկ հարմարվում են։ Ինչպես լավ թե վատ շատ անհատական է ընթանում։ Բայց կանխատեսումներ եղան երկրների ղեկավարների խոսքեր եմ ես մեջ բերում, ովքեր ասեցին, որ օրինակ կտևի 1.5 տարի, մինչև օգոստոս շատ ծանր է լինելու, եւս 1 տարի պետք է տևի։ Այսինքն 1.5-2 տարիները մի տեսակ սկզբից եւ հետ ներկայացվել է տարբեր աղբյուրներից, ամեն դեպքում պատասխանատու մարդկանց կողմից, ովքեր պետությունների ղեկավար են եւ եթե չեմ սխալվում 2 օր առաջ թե 1 օր առաջ մեր վարչապետը նույնպես ասեց, որ հավանաբար մինչև մյուս տարի մայիս, այսինքն ժամանակային առումով ինքը կառավարելի ու տեսանելի է։ Նաև սա հուսադրող է։ Բուժումը կգտնվի, թե չի գտնվի եւ դրանից հետո ինչ հետևանքներ կլինեն։ Ես ինձ բոլորովին կոմպետենտ չեմ համարում որևէ կարծիք հայտնել, չնայած ինքս փորձում եմ շատ հասկանալ, թե ինչ է տեղի ունենում եւ հետագա վակցինացիայի խնդիրը եւ մյուսները այդ ամենը պետք է հասկանալ։ Ես եւ իրավասու չեմ եւ կոմպետենտ չեմ որևէ բան ասելու։ Ամեն դեպքում կա ժամանակահատված եւ կա այն հիմնական մեսիջը, տեղեկատվությունը, որ սպասենք մինչև կլինի բուժման հնարավորությունը։ Եվ կա նաև շատ ավելի հուսադրող մի մոտեցում, որտեղ կային երկրներ, որ ընդհանրապես չունեցան սահմանափակումներ, Բելորուս, Շվեդիա եւ այլն, չնայած չմոռանանք, որ Հյուսիսային Եվրոպայում շատ օրինապահ են, իրանք կարիք չէին ունենա սահմանափակումների, բավական կլիներ հրահանգը պետության կողմից։ Այստեղ մշակութային, ազգամշակութային տարբերությունները իսկապես հսկայական են։ Այնպես որ տեղեկատվության ինչ-որ մի չափ կա։ Իսկ այն պարագան, երբ որ մենք մտածում ենք, որ հետագան շատ վատ է լինելու եւ աշխարհը կործանման է, գրմտան ծայրահեղական մոտեցումներ են։ Կյանքը շարունակվելու է, ուղղակի մենք այս փորձառությունից դուրս կգանք փորձ հավաքած, շատ ավելի գիտելիքներով ու պատասխանատու վարքով։ Դա լավագույն դեպքում։ Տեսեք, տարբեր երկրներ հայտարարում են դեղամիջոցի, վակցինայի փորձարկումների մասին ու կարծես դեղամիջոցի ստեղծման մրցապայքար է։ Ու սա ինչպիսի հոգեբանական ազդակ է տալիս, երբ մարդը լսում է, ահա դեղամիջոցը փորձարկեցին եւ որոշակի ամիսներ են ասում, հունիսին մարդկանց կփորձարկեն, մարդկանց վրա կփորձարկեն հուլիսին եւ մեկ էլ մի օր էլ գալիս է, որ չէ, 1.5 տարի պիտի ցկվի։ Այս սրա հոգեբանական ազդակն է հետաքրքիր։ Հոգեբանական ազդեցությունը դժվար է սրա ու լավը չէ, որտեղ էլի անորոշություն է եւ նաեւ այն որ հետևանքները բոլորովին անհասկանալի են, կարող է շատ վատ հետևանքներ լինեն։ Հա, այդ առանձնապես բայց մյուս կողմից նաեւ հուսադրող է, որովհետեւ ջանքեր թափվում են, որպեսզի գտնվի լուծում, որպեսզի գտնվի բուժում։ Ի վերջո կան ղեկավարներ, ովքեր շատ հուսադրող խոսեցին, օրինակ երկրներից մեկի ղեկավարն ասեց սա սովորական գրիպի նման մի բան է, մարդիկ կհիվանդանան, կլավանան, լավացման ընթացքը դժվար կլինի եւ կլինեն այն մարդիկ, ովքեր արդեն ծանր հիվանդներ եւ ուղեկցող քրոնիկ հիվանդություններ ունեն, միգուցե նաեւ ֆատալ ելքեր լինեն, ճակատագրական, այսինքն մահացություն լինի, որը միշտ է եղել։ Սա նույնպես աջակցող տեղեկատվություն է։ Եվ երբեմն նայած է ով է լսում եւ ինչ խառնվածքի եւ ինչ գիտելիքների դեր մարդ է լսում, ինքն է որոշում, որը պետք է ընդունի։ Կարելի է իսկապես այդ ինֆորմացիաները ընդունել,
կարելի է մյուսներ ընդունել։ Այդ մարդու ընտրությունն է, մենք չենք կարող սահմանափակել։ Մարդիկ փնտրում են, ուզում են ավելին հասկանալ այս իրավիճակի մասին։ Բայց այն ինչ որ որոշում է պետությունը, այն ինչ որ որոշում է պատասխանատուն, դրան պետք է հետևել։ Գուցե սա հայավարի մոտեցում է, ես չգիտեմ, մեկ այլ երկրում կամ մեկ այլ ազգ այդպիսի մոտեցում կամ այդպիսի կարծիք այդ մեր շատ ենք լսել, նույնիսկ մենք ենք ասում, չէ, ասում է ես չեմ վախենում վարակվելուց, այլ ես մտածում եմ, որ ինձնից իմ հարազատը կամ բարեկամը ծանոթը չվարակվի, եթե ես հիվանդանամ, ես չեմ վախենում, սա ինչպիսի հոգեբանական մոտեցում է։ Սա խոսում է արդեն, երբ որ այդ մտքերը կան, խոսում է արդեն ստրեսային վիճակի մասին, որտեղ երբ որ մարդու կյանքում կա որևէ սպառնալիք, իհարկե ինքը վախենում է, որ ինքը կվարակվի, եւ շատ ավելի ցավով է վախենում է մեղավորությամբ, որ հանկարծ սիրելին կվարակի։ Սա խոսում է ստրեսի մասին, որտեղ եթե կա սպառնալիք, ուրեմն կա ստրես։ Ուստի ստրեսից դուրս գալու հնարավոր բոլոր միջոցներից մարդիկ պետք է օգտվեն, սկսած հոգեբանի մոտ գնալուց մինչև մարդիկ ունեն անհատական ստրեսը հաղթահարելու բնությունից տրված հրաշալի հատկություններ, որոնցից իրենք կարող են օգտվել, դա կլինի զբոսանքը, դա կլինի իրենց զբաղմունքը, հոբին, շփումները, խոսում է ստրեսի մասին, երբևէ եթե մարդու կյանքում կա որևէ սպառնալիք, ինքը չի կարող ստրեսի մեջ չգտնվել։ Այսինքն եթե ես ասում եմ ես չեմ վախենում վարակվելուց, այլ վախենում եմ, որ ես հանկարծ չվարակվեմ եւ իմ հարազատներին չվարակեմ, սա ըստ էության ներքին ստրես կա եւ կարելի ասել, որ սա ինքնախաբեություն է։ Այնքան էլ ինքնախաբեություն չի ասի, որովհետև եթե դա ասվում է, դա իսկապես անհանգստություն կա, որ ես կվարակեմ իմ մտերիմներին, երեխայիս կամ սիրելիս կամ ծնողիս, այդ անհանգստությունը կա։ Միգուցե նաև հեշտ չէ, ասել է, որ ես վախենում եմ վարակվել, որտեղ ես շատ եմ սիրում ես կյանքը, չգիտեմ։ Լավ կլինի, որ հենց այդ մեսիջներն են հնչեն, ես չեմ ուզում վարակվել, ես ունենամ պատասխանատու վարք, որտեղ չեմ ուզում սիրելիներիս էլ վարակել։ Սա խոսում է պատասխանատու վարքի մասին, նաև։ Այո, պատասխանատու վարքի և կանոնները պահելու մասին, եթե ես չեմ ուզում վարակվել մտերիմներից վարակել, ուրեմն ես պետք է ունենամ պատասխանատու վարք, փոխկապակցված տրամաբանական մի գործընթաց է։ Սահմանափակումների ժամանակ եւ սահմանափակումներից հետո ընդհանուր համեմատության մեջ դնելու դեպքում ինչ ենք հասկանում, ավելի ճիշտ է ապրել սահմանափակումներով, թե առանց սահմանափակումների։ Ես շատ սուբյեկտիվ կարծիք պետք է հայտնեմ, իմ կարծիքը, ես էլի չեմ համարում, որ ես շատ կոմպետենտ եմ բարակաբանության եւ նման արտակարգ իրավիճակների ոլորտում, չնայած մենք ավելի հետ կապված մեծ փորձառություն ունենք, չմոռանանք, որ մենք տեսել ենք երկրաշարժ եւ այլն, պետք չի կրկնել։ Սա ավելի մի ուրիշ տեսակ է։ Երկրաշարժը եղավ միանգամից հանկարծակի ու հետևանքները միանգամից մեր աչքի առաջ էին եւ սթափվելն էր շատ դժվար։ Այս կամաց իրոք մենք սովորում ենք վիրուսի հետ ապրելը, հիվանդության այս երևույթի այս արտակարգ լինելու հանգամանքի հետ ապրելը կամաց մենք սովորում ենք, ուզենք չուզենք պետք է սովորենք եւ մենք պարտավոր ենք սովորել։ Ես կարծում եմ, որ օրենքները պահելով եւ առանց սահմանափակումների ապրելը շատ ճիշտ է։ Գիտեմ նաեւ, որ կային շատ իմ կողմից չափազանց հարգված մարդիկ, ծանոթներ, ովքեր ասում են, որ պետք է խիստ լինի ոստիկանությունը հսկի մեծ տուգանքներ եւ այլն, դա կդառնա մի մրցավազք եւ կառաջացնի առանց էլ ոչ այնքան պատրաստված մեր հասարակության մոտ կարող է մրցավազքի ցանկությունը առաջացնի խախտելու եւ այլն։ Միշտ է լինելու են մարդիկ, ովքեր օրենքները խախտում են։ Սա հոգեբանական խնդիր է, միշտ է լինելու։ Բայց առանց սահմանափակումների ու սոցիալական հեռավորությանը պահած ապրելը դա ճիշտ տարբերակ է։ Ես ընդհանրապես կարող եմ ներկայացնել հոգեվերլուծական միջազգային ասոցիացիայի դիրքորոշում այս հարցին, երբ որ հոգեվերլուծողները նույնպես հայտնեցին այդ կարծիքը, որ տանը պահելը, մարդկանց շփումից զրկելը դա շատ հավասարական եւ շատ հավանաբար ստիպված մի քայլ էր, բայց մարդուն վնաս պատճառով պետք է մարդիկ սովորեն ապրել սոցիալական հեռավորությունը պահած եւ
լուրջ պատասխանատվություն ունենալով սեփական առողջության հանդեպ։ Այդ նշանակում է մեկը դիմակով է հարցը կլուծի, մյուսը տերնոսներով, մյուսը բոլորից 2 մետր հեռու գտնվելու տարբերակով թե ինչպես, եւ բարձր հիգիենայով անկածերքերը լվալով այդ ամեն ինչը լսել են։ Բայց հիգիենան պահելով փակի տակ չմնալը ես կարծում եմ, որ մի քիչ ավելի ճիշտ է, բայց ելի եմ կրկնում, սա քիչ թվով մարդկանց կարծիք է կամ միգուցե շատ, բայց սա սուբյեկտիվ կարծիք է, որը չասել չեմ կարող։ Հոգեբանական, իհարկե հոգեբանական նպաստավոր պայմանները առողջացման նախապայման են։ Եվ եթե մի փոքր շեղվենք եւ ասենք, որ այս պանդեմիայի պայմաններում բոլորիս մոտ ստրեսային վիճակ, այդ ստրեսային ֆոնը բարձր է, ամեն դեպքում այդ ստրեսային բարձր ֆոնի պարագայում այս ներքաղաքական, ներքին լարվածությունը ավելի շատ է ազդում ընդհանուր առմամբ նաեւ սոցիալական դրսևորումների վրա։ Օրինակ այսօր ազգային ժողովում կատարվածը։ Միթե սա ստրեսային վիճակից է գալիս։ Շատ գայժով եւ դուք շատ սիրուն ներկայացրեցիք միջայլոց։ Դուք շատ լավ ներկայացրեցիք։ Սկզբից, երբ որ եղավ սահմանափակ, երբ որ վիրուսի մասին ինֆորմացիան եկավ ու հասկացանք, որ պետք է ապրենք իր հետ, դեռ չէինք հասկացել, որ պետք է ապրենք։ Շատ հետև էր վերաբերմունքը։ Սահմանափակման առաջին շրջանում ես համարձակվեմ ասել հետևյալը, մի քիչ էյֆորիկ վիճակ էր, բոլորը տար աշխատանք, ինչ-որ ձևով պաշտպանված լինեն, եւ դա արկած էր, էյֆորիկ վիճակ էր, որը նույնպես կարճ էր, սա 2 շաբաթի չափ էր եղել, ես վստահ եմ, որից հետո նոր սկսվեցին դժվարությունները, եւ այդ դժվարությունների ընթացքում, այո, ընդհանուր լարվածություն կա, եւ սահմանափակումների հետ կապված, եւ ծրկծրկվող անձրևների միգուցե հետ կապված եւ ծրկծրկվող քաղաքական ինչ-որ լուծումների հետ կապված, այո մենք տեսնում ենք եւ սպանություն, եւ ինքնասպանություն, եւ դեսկրտուկ ազգային ժողովում, որը շատ տխուր փաստ է, որը պետք է միանշանակ դատապարտել, որ ինչ պարագա ուզում է լինի, չպետք է անցնել ձեռնամարտի եւ հայոյանքը ու ֆիզիկական բռնությունը պետք է ուղղակի բացառել, դա ճիշտ նույն բանն է, ինչ որ ես տարիներ շարունակ ծնողին ուղղակի ասում եմ, դուք պետք է բացառեք բռնությունը, ընդհանրապես պետք է ձեռք չտաք եւ չվիրավորեք, հետո նոր մենք կարողանանք շարունակել աշխատել։ Սա շատ բարդ հրահանգ է, սա համարյա անմարդկային հրահանգ է, բռնությունի գործադրի, որտեղ ապրելը բռնություն գործադրելով շատ հեշտ է, հասկանում եք։ Ես չեմ ուզենա, որ մեր ազգային ժողովի պատգամավորները հեշտ ապրեն, իրանք չեն կարող հեշտ ապրել, շատ արտոնյալ ու բարդ վիճակում են գտնվում, իրանք պետք է առաջինը ցույց տան, որ պետք է ապրել առանց բռնության, ամեն դեպքում բռնությունը լինելու է, կա ու լինելու է, մենք պետք է ուղղակի նվազագույնի հասնենք, բացառելը շատ դժվար գործ է, դա ուտոպիայի ոլորտից է, մարդու հոգեկանը դրան պատրաստ չէ, բայց համաձայն եմ ձեզ հետ, որ ընդհանուր ստրեսային վիճակը ընդհանուր լարվածությունը կարող է հանգեցնել, իրավունքը չունենք մենք բարձրագույն այդ աջանում, իրենք իրավունք չունեն ուղղակի այդպես հանդես գալու, շատ ափսոսում եմ։ Շնորհակալ եմ։ Սիրով։ Այսքանը տեսանկյան հյուրներ, հոգեբան, հոգեվերլուծող Արմինե Գմյուրը, հաջողություն ձեզ։